ուղղությամ նշեմ, որ նախ եթե նկատելեք, իմ բոլոր հարցերը ավելի շատ ծրագրային բյուջետավորման տրամաբանության մեջ են, այսինքն ես փորձում եմ ծրագրերի արդյունքներից խոսել, ոչ թե թվերից, եւ հիմա էլ ուզում եմ նշել, որ արտադրության նախարարության վերջնարդյունքները բավականին հստակ են սահմանված եւ զա ծրագրային բյուջետավորման տրամաբանության մեջ գոհունակություն է առաջացնում եւ այնուամենայնիվ ոչ ցուցանիշների հետ կապված հարցեր առաջացել են նախ մեկ թվային ցուցանիշ խոսքը վերաբերվում է փորձակնությունների ծառայությունների տրամադրում միջոցառմանը 1093-ին Այստեղ մենք 2022 թվականին 21 թվականի համեմատ ունենք մոտ 350 միլիոն դրամ գումարի ավելացում կամ 162%-ով եւ իհարկե բազմաթիվ ցուցանիշներ կան այնտեղ մի շարք փորձակնություններ այս տարի այլևս չեն լինելու մի շարք փորձակնությունների նոր տեսակներ են ավելացել բազմաթիվների դեպքում քանակներն են փոխվել բայց երբ որ շատ ընդհանրական ենք ներկայացնում հետեւյալ պատկերն է առաջանում պարոն Անդրեսյան քննեք ձեր մեկնաբանությունը փորձակնությունների ընդհանուր թիվը ավելացել է 64%-ով գումարը 162%-ով քանակ եւ գումար եւ մեկ փորձակնության կատարման միջին արժեքը 35400 դրամից դարձել է 56600 դրամ։ Այստեղ ձեր մեկնաբանությունը կխնդրեի, սա առաջին հարցը։ Լավ, երկրորդ մնացած հարցերը տամ բանի ընթացքում։ Շնորհակալ եմ հարցի համար, կուզեի այստեղ բացատրեի մեկնաբանեի, թե ինչ է տեղի ունեցել, ինչ նախաձեռնությամբ ենք մենք հանդես եկել։ Ուրեմն փորձակնությունների պոակը, որը շատ կարևոր օղակ է մեր ամբողջ քրեական եւ մնացած արդարադատության իրականացման համար, այսօր եզակի կառույցներից մեկն է եւ այդ երկու փորձագիտական կառույցներից մեկը գտնվում է արդարադատության նախարարության պատասխանատվության ոլորտում, մյուսը դատախազության ոլորտում, որպիսի բոլոր ներկաները պատկերացնեն, ցանկացած դատական վեճի ժամանակ, երբ ծակում են հարկայինից մինչև ելեմ ասում քրեական հարցերով կամ արվեստի նմուշների գործերով կամ ցանկացած գործերով խնդիրներ դիմում են փորձագետին կողմերը կամ դատարանը եւ այստեղ է որ արդարադատությանը օժանդակող ամենակարևոր կառույցն է այս կառույցի ֆինանսավորումը իրականացվում է իրենց կատարված սակագների հիման վրա այսինքն իրենք որպես ձեռնարկատիրական այսպես ասած գործունեություն իրականացնում են փորձակնություն եւ մենք որպես նախարարություն վճարում ենք իրենց պետական տարբեր մարմինների, եթե նաև դատարանների կողմից իրենց ներկայացված փորձակնության արդյունքների համար։ Եվ տարիներ շարունակ այդ սակագները, որոնցով վճարվել է այդ փորձագիտական կազմակերպությունը, չեն բարձրացվել։ Եթե չեմ սխալվում, 2008 թվականից ի վեր այդ փորձակնությունների սակագները մնացել են նույնը։ Եղել է գնաճ, աշխարհում ամեն ինչը թանկացել է, բայց փորձակնության այդ գումարները եղել են, կարելի ասել, այսպես չնչին։ Եվ ինչն է այստեղ նաև պրոբլեմը, որ երբ որ պետությունը չի վճարում նորմալ փորձակնության համար, այդ կազմակերպությունը չի կարողանում պատշաճ որակով վարձատրել իր փորձագետներին, մասնագետներին, անկախ նրանից այդ փորձագետները աշխատակիցներ են, աշխատողներ են, թե դա արտահանձնվում է կամ արտապատվիրակվում է այլ փորձագետների, եւ սա բերել է նրան, որ լավագույն մասնագետները կամ դժվարությամբ են մնում արդեն այդ կազմակերպությունում կամ ուղղակի հեռացել են, սա նաեւ որակն է գցել փորձակնությունների, ես նաեւ չեմ ուզում այստեղ որոշակի շարկումների տեղ տալ, չխոսենք նաեւ կոռուպցիոն ռիսկերի մասին, երբ որ մարդիկ տարիներ շարունակ իրական օժանդակում են արդարադատ դատությանը, բայց ստանում են չնչին գումարներ, երևի թե կարելի է պատկերացնել, թե ինչ կոռուպցիոն ռիսկեր դա կարող է ծնել։ Հիմա մենք փորձել ենք ավելացնել գումարը այն իմաստով, որ սակագներն ենք բարձրացնում, առաջարկել են կառավարությանը, առաջիկա օրերին հուսով եմ կլինի կառավարության հավանությունը մեր այդ նախաձեռնությանը, այսինքն մի կողմից պետությունը կսկսի մի փոքր ավել վճարել այդ սակագներով, որոնք մենք հիմա նորը առաջարկել ենք, դրա հիման վրայով բյուջետային ծախսը կավելանա, քանակները փորձակնությունների բնականաբար չեն ավելանա, այլ կավելանա ուղղակի դրա համար վճարումը, և մենք կարողանանք նաև այդ կազմակերպությունում արժանապատիվ կամ գոնե արժանապատիվին մոտ աշխատավարձեր վճարենք փորձագետներին, որպիսի իրենք էլ այս իրենց կարևոր գործառույթը հանուն արդարության իրականացնեն։
Շնորհակալություն։ Այդ դեպքում նույնուամենայնիվ քանակն էլ է ավելանում, 64%-ով քանակն էլ ենք ավելացնում, բայց այսինքն ավելացում ամբողջությամբ միայն փորձակնության արժեքը չէ։ Այս հարցի շուրջ մեկ ևս մեկ հարց, այստեղ մրցակցություն հնարավոր է թե ոչ, որպեսզի կարողանանք նաև շուկայական գնագոյացում ձևավորենք, սա այս ձեր այս տողի հետ կապված, և տեսեք, մի շատ կարևոր հարց կա, որը նաև քաղաքական նշանակություն ունի, դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունը և դրանից բխող միջոցառումները, որը մեր իշխանության, այսպես ասած, հանձնառություններից մեկն է, և նախատեսված տեմպից իմ կարծիքով մի փոքր հետ ենք մնում, և ինչ եք կարծում, և ցուցանիշը ստեղության 22 թվականի համար ծրագրել ենք միջոցառումների կատարման տեսակարար կշիռը 20%։ Ինչ եք կարծում, հնարավոր է ավելի արագացնել, թե ոչ, և որովհետև այդ մեր վերցրած 90% վերջնարդյունքին այս տրամաբանությամբ ոնց որ թե կարողա չհասնենք նշված ժամանակում, զուտ այդ արդյունքային ցուցանիշների, այսինքն մեր վերջնարդյունքների ծրագրային բյուջետավորման տրամաբանության մեջ եմ հարցը սահմանում, և հաջորդ հարցը վերաբերվում է հանրային պաշտպանի գործունեությանը, և այստեղ էլ 1093 ծրագրի 1101 միջոցառմանն է, որպես որակական ցուցանիշ, ինչ եք կարծում, չարժե սահմանել հանրային պաշտպանի կողմից շահած գործերի տոկոսը, և որը անուղղակիորեն մեզ հնարավորություն կտա գնահատել վերջնարդյունքի օբյեկտիվության մակարդակը և ընդհանրապես այդ ինստիտուտին ուղղվող գումարների արդյունավետությունը։ Շնորհակալություն։ Թույլ տվեք վերջին հարցից սկսել։ Ես համաձայն չէի լինի այդպիսի չափանիշ սահմանել, որովհետև բոլոր ներկա փաստաբանները, նաև մարդիկ, որոնք առնչվել են արդարադատության հետ, նույնիսկ եթե արդարադատությունը մեր սպասվածն է, մեր ցանկալին է, մենք չենք կարող փաստաբանի աշխատանքի որակը, տվյալ դեպքում հանրային պաշտպանի աշխատանքի որակը, պայմանավորել իր հաջողությամբ դատարանում։ Միշտ կարող է դու մատուցես լավագույն ծառայությունը, բայց հաջողություն չգրանցես, և սա ինձ թվում է շատ մասնագիտական հստակ մոտեցում է, որ չի կարելի այսպիսի ցուցանիշներով, կարելի է միգուցե այլ գնահատման մեխանիզմներ մտածել ձեր հարցից բխեցնելով, մենք հիմա դեռ դրան պատրաստ չենք, միգուցե մյուս տարվա մեր հայտի ժամանակը մտածենք ինչ այլ չափորոշիչներ դնենք, որպեսզի չափելի դարձնենք ծառայությունների որակը, բայց դա կապել դատարաններում կամ այլ վայրերում գրանցված հաջողության հետ անհնար է։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, 20%-ը դատաիրավական բարեփոխումների արդյոք բավարար ցուցանիշ է հաջողության, նայած ինչն եք բարեփոխում, օրինակ, կամ ինչ ռազմավարություն եք իրականացնում, դատաիրավական ռազմավարությունը ամենածանրն է և ամենաբարդն է, և այնտեղ նույնիսկ 20%-ի հաջողությունը բավական մեծ ձեռքբերում է, և իհարկե մենք կուզեինք ավելի մեծ տոկոսներ խոստանալ և իրականացնել, բայց մյուս այդ ընթացքում տարիների մեջ փորձենք հաջորդ տարիներում այդ տոկոսը ավելացնել։ Այս պահին մենք գտնում ենք, որ իրատեսական է իրականացնել միայն 20%-ը այդ ռազմավարության, օրինակ մյուսում մենք ավելի ամբիցիոզ ենք ասում 70%-ը, որտեղ այնտեղ ավելի հստակ է, շինությունները կառուցեցիր, դատարանը համալրեցիր, հակակոռուպցիոն կոմիտեն համալրեցիր, կարող ենք ասել, որ ռազմավարության որոշակի գործեր շոշափելի և արագ արդյունքներ կտան։ Դատաիրավական ռազմավարությունը շատ ավելի ծավալուն է, բարդ է, խնդիրները շատ ավելի ցավոտ են, և այնտեղ մեզ մի քիչ ավելի ժամանակ է պետք։ Ինչ վերաբերում է մրցակցությամբ խթանել այդ փորձաքննությունները, դեռ նման մեխանիզմ մտածված չէ, ձեր էլի հարցը քննարկենք հետագա զարգացման մեջ, մենք հիմա այս փորձաքննությունների ոլորտում բոլորս գիտենք, որ սարսափելի տխուր արդյունքներ են երբեմն գրանցվում, և աշխատանքն էլ իսկապես շատ կա անելու, բայց եկեք աստիճանական մոտենանք, տարիներ շարունակ եղել է այնտեղ պրոբլեմներ, հիմա մենք ուզում ենք գոնե սկսենք կառավարումը մի քիչ ավելի արդյունավետ դարձնել, հաջորդ փուլում կմտածենք հայեցակարգային միգուցե ավելի մեծ փոփոխությունների, չնայած հիմա էլ որոշակի մրցակցություն կա, բայց դա ոչ օգնել է սակագների բնական ձևավորմանը, ոչ էլ առավել ևս օգնել է որակի բարձրացմանը։ Այստեղ մենք